Թուրքիայի հարաբերությունները փոխել նշանակում էր խոսել տարածքների մասին, սահմանների մասին, նշանակում էր խոսել 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրի մասին։ Իսկ KGB-ի գործակալը չի կարող հակադրվել Ռուսաստանի կնքած պայմանագրերին։ Այդպես այդ նշանավոր KGB-ի գործակալը, որ ցավոք սրտի եղավ մեր չարիքների սկիզբը, սխալ ուղու վրա դրեց մեր քաղաքականությունը, եւ նույնիսկ այն դեպքում, երբ Թուրքիան նախապայմաններով էր խոսում Հայաստանի հետ, նույնիսկ այդ դեպքում չհակադարձեցին, գոնե այնքանով, որ ասեին, լսեք, կան միջազգային պայմանագրեր, հայ-թուրքական սահմանը դա միջազգայինորեն ամրագրված սահման չէ, որևէ քայլարկությամբ չի արվել, չի արվել, ուրեմն KGB-ի այդ գործակալի կողմից, չի արվել հայության հետ ոչ մի կապ չունեցող Ռոբերտ Քոչարյանի, ազգային դավաճան Ռոբերտ Քոչարյանի, ես հիմնավորում եմ, երբ ինքը Արթուր Բաղդասարյանին ասեց դավաճան, ինքը հիմնավորել չկարողացավ։ Մենք բոլորս գիտենք, որ նա, ով երկիրը ծախել է, նրան ասում են դավաճան։ Գույք պարտքի դիմաց գործարքը դա երկիրը ծախելու գործարք էր, հետևաբար Ռոբերտ Քոչարյանը դավաճան է, նա պետք է անպայման դատվի որպես հայրենիքի դավաճան, նրան աջակցողները նույնպես, եթե չդատվի, մենք բոլորս ցեղասպանության շարունակողներն ենք։ Ինչ վերաբերում է Սերժ Սարգսյանին, որքան էլ որ ինքը քարոշչական աշխատանքները լավ տարավ, բայց իրավական հարթության վրա ինքը պատրաստ չէ։ Այո, ինքը ընդունեց իմ այդ ձևակերպման կարևորությունը, անձամբ եմ ասել, որ չպետք է խոսել ցեղասպանության ճանաչման մասին, այլ պետք է խոսել ցեղասպանության հետևանքները վերացնելու մասին։ Բայց այդպես էլ միջազգային իրավական հարթություն քայլ կատարել չի կարողանում, չգիտեմ անցյալի բեռն է, թե ինքն էլ պատրաստ չէ։ Բայց նրան այդ գազի պարտքի դիմաց Հայաստանի ունեցվածք տալը, մյուս հեքիաթները, այդ բոլորը ցույց են տալիս, որ նա նույնպես կանգնած է իրեն նախորդած Ռոբերտ Քոչարյանի ճանապարհին։ Ուրեմն, ինչ կարելի էր անել միջազգային իրավունքի մասնագետներով, օրինակ Արապապյանի հետ խոսեք, ինքը ձեզ տասնյակ տարբերակներ կներկայացնի, ես չեմ ուզում ուրիշի հեղինակային իրավունքը օգտագործել, բայց ես գիտեմ մի բան. Հայաստանը ՄԱԿ-ի անդամ դառնալիս, լավ, Ռաֆի Հովանեսյանը ասենք խաք էր, Ռաֆի Հովանեսյանը հետ լավ հարաբերություններ ունեմ, մոտ եմ, բայց այդ պահին ինքը խաք էր և չէր պատկերացնում։ Դու պետության ղեկավար ես, Հայաստանը գրանցում են ՄԱԿ-ում և նշում են Հայաստանի սահմանները, դու որևէ վերապահություն չունես որպես Սփյուռքահայի զավակ, որ ասես, որ այս սահմաններով մենք մտնում ենք վերապահությամբ, մինչև միջազգային իրավունքի հիման վրա կճշտվեն Հայաստանի սահմանները, ընդամենը մի նախադասություն պետք էր գրել, որպեսզի հետագայում մենք, բայց մարդը եթե պատրաստ չի եղել, նա աթոռի համար է միայն պայքարել, նա իր համար, իր գործերով է զբաղված եղել, հանկարծ ասպարեզ է ներկայացել, KGB-ն ուղարկել է, ասել է գնա, այնտեղ կարող է հանկարծ Հայրիկյանը դառնա իրավիճակի տերը, ինքը ազգային պայքարի առաջնորդն է, մենք հիմա իրեն արտաքսում ենք, դու գնա այնտեղ տեղավորվի, մինչև իրեն հետ թողնենք, դու արդեն կլինես երկրի տերը, հետո Հայրիկյանը ինչ ասի, կասես Հայրիկյանը իշխանություն էր ուզում։